Parevtes, Armenian Hastani Bedagan Herusa de Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne, Astoria Tero. Nahakar Menegaframian Andra Tartere Marbiere Sum Megin Gayanadik Dimon Drutunerun. Haotian Viajovi Haruramiaga. Alexandre Di Hayere, Diri Hagan Yegatian Ners Mastakteren, Jeraka Luciara Routian. American Vietnam, Neru Senador Neregotchkan and John Schnalluperna Keravats Kolani Partung Nere, Volves Israel Gantaratsk. Washington Hantes Kukasurio Metskurderun Hantep Tukeru Borevetajan Vera Permukin Tem, Bolton. Vana, Gars Muhamshan and Kergeverenza Merinus was a short China, Menagare Voruchun Neru Tsangin Match. I saw Deregun and Aramadian Hyastani Footballi Havakagani Yegurt and Geragan Hantuma. Յոթը քրդական գուսակցություն, որը շերը մարտի 31-ին գանալիք տեղական ինքնակառավարման մարմիններու ընտրություններուն մասնակցիլ ժողովուրդներու դեմոկրատական գուսակցության անվանդակ։ Այսօր մասին անոնք տեղեկացուցերեն հրավիրված մամլո ասուլիսի ժամանակ։ Կներկայացնենք նախագահ Արմեն Աբրահամյանի գարձիկը մարտի 31-ին տեղի ընտրություններուն վերաբերյալ, որոնք տեղի են ունենալու նաև բռնակրված Արևմտյան Հայաստանի մեջ։ Նախ եւ առաջ հաշվի առնենք դարբեր քրթամետ գուսակցություններու դաշինքը, որ ցույց կտա տեղական ընկերություններու դարբեր էթնիկ կամ քաղաքական միտումներ ունեցող այլ գուսակցություններուն հաղթելու իրենց ցանկությունը։ Այս կուսակցությունները հակված են ստեղծելու ալավելի ժողովրդավար Թուրքիա, որն հաշվի գարն է փոքրամասնություններու իրավունքները բադահական եւ հարաբերական եղանակով։ Ինչը կվերաբերի Արևմտյան Հայաստանին եւ մեր ժողովրդին, ովքեր կհամարվին իրենց հողի բնիկ ժողովուրդը, քաղաքական հարցերը նույն կերպով չեն հարաճանար։ Մեր ժողովուրդը գաբրի իր տարածքին, որ տաշնագից դերություններու քերակույն խորհրդի կողմէ ջանցվեր է որպես պետություն եւ ներկայիս բռնակրված է Թուրքիա կողմէ։ Տանզիմատի ժամանակներեն ի վեր Թուրքիան կքննարկի ժողովրդավարացման հարցը, ինչու հանգեցուցեր է ցեղասպանության եւ մերբեդության աբորինի բռնակրավման։ Հայերութեմ ցեղասպանություն եւ բռնակրավման հետևանքները կնշանակեն, որ Թուրքիան բարդք է Արևմտյան Հայաստանին եւ այդ բարդքը ամեն տարի գավելնա։ Արևմտյան Հայաստանի ժողովուրդը պետք չէ մասնակցի Թուրքիո մեջ գայանալիք ընդրություններուն, քանի որ այս ընդրությունները իրենց չեն վերաբերիր։ Հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ մեր ժողովուրդը մինչև օրս կդարաբի ապրելու եւ քոյություն ունենալու իրավունքի ժխտում են։ Հարց մը կառաջանա, թե մեր ազգային խորհուրդը բռնակրավո իշխանություն մներալյալ ընդրությունները գորինականացնե, սա դրամապանական չէ։ Խաղաղության վիհաժողովը տեղի ունեցել է Փարիզի մեջ 1919 թվականի հունվարի 18-ին սկսյալ։ Մեծ պատերազմի ավարտին 1919 թվականի հունվարի 18-ին Փարիզի մեջ տեղի ունեցել է խաղաղության վիհաժողովը, համախմբելով արջագադումը հաղթողներուն։ Այս վիհաժողովը հանգեցուցած է 1919 թվականի հունիսի 28-ին ըստորագրված Վերսայլյան պայմանագրին։ Հագամարտություններ եւ խաղաղություն թերթի վերջին համարը հրադարակվել է մեծ պատերազմի ավարտի 100-ամյակի հիշադակին առիթով։ Բացի այդ, այս տարի դեղի պիտի ունենա ֆրանկո-գերմանական յուստրոմեր ցույցը մեծ պատերազմեն հետո եկած խաղաղության թեմային շուրջ, քրանցման օրացույցը եւ քրանցման մանրամասները հասանելի են առցանց։ Ձրակրային նյութերը հետևյալներն են. ուսումնարան, երրորդ պատմություն, առաջին համաշխարհային պատերազմ, թեպի ընդհանուր պատերազմ 1914-1918 թվական, լիսե առաջին պատմություն, համաշխարհային պատերազմ եւ խաղաղության հույսերը, լիսե առաջին STMG and ST2S պատմություն, եվրոպական խոշոր փախումներու գետրոնին, Վերսայլի բալադը մեծ պատերազմի ընթացքին, հրադարակվել է 21/7/2014 թվական։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին կողմէ կազմակերպված խաղաղության 100-ամյակին նվիրված պատմական իրադարձությունը տեղի ունենա 2019 թվականի փետրվարի վերջին Փարիզի մեջ։ Եթե կփափագեք մասնակցել այդ իրադարձության, հետևեցեք մեր էջին, քանի որ քրացման հղումը ավելի ուշ կդեղադրվի հոն։ Ալեքսանդրե Դի Հայերը դեղի 40 մանգանց հայական եկեղեցի են ներս մասնակցերեն Սուրբ Ծննդյան նախորեին կատարվող ջրակալույցի բադարակին։ Զորմադուցերը եկեղեցի հոգևոր հովիվ Ավետիս Թապաշյանը։ Սույն աղբյուրին փոխանցմամբ հոգևորական Թապաշյանն արարողության ընթացքին խոսեր է այս տոնի նշանակության շուրջ, մասնավորապես նշելով Հիսուս Քրիստոսը մեզի սեր դվաձե, Աստված կորտնե սիրով կատարված ամեն բան։ Ձեր կյանքին մեջ բաբանեցեք սերը, այդ բարակային մնացած ամեն ինչը թյուրությամբ կդրվի ձեզի, թող Աստված այն սերը ավելանա ձեր հոգիներու մեջ, բադարակեն հետո կատարվել է նաև չրոր ներքի արարողություն։ Քրիստոսի ծնունդը ավետող շարականներ ուղեկցությամբ մորնված աղը, հացն ու չուրը բաժնվել է դեղի հայերուն։ Ամերիկան Միացյալ Նահանգներու սենատոր Թեդ Քրուզը եւ Արգանզասեն սենատոր Թոմ Քութոնը համատեղ հայտարարություն արել են, գոչնելով Ոշինգտոնին ջանչնալու Իսրայելի պահանջները Կորանի բարձրունքներու քերիշխանության վերաբերյալ։
Երկու սենատորները շեշտեր են, որ տարածքը կարևոր թեր կխաղա Իսրայելը, Իրանին և անօրթաշնագիցներին պաշտպանելու գործին։ Իրանի և իր վստահված անձերու կողմէ սպառնալիքներու արձագանքելը կբաղանչէ, որ Իսրայելը հարձակումներին կարողանա պաշտպանել իր տարածքը ու քաղաքացիները։ Իսրայելի ինքնապաշտպանության իրավունքը պահպանելու համար Ուաշինգտոնը պետք է քայլ ընկնի Իսրայելի ինքնիշխանությունը Քոլանի փարձունքներուն հաստատելու համար, գսվի հայտարարության մեջ։ Սենատորները անցյալին նմանատիպ միջոցներ առաջարկել են ոչ բարդատիր փանացեվի միջոցով, որ գոչ կներջ անցնելու Իսրայելի պահանջները Քոլանի փարձունքներով վերաբերյալ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նաթանյահուն հրավիրել է Ամերիկա Միացյալ Նահանգներու ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնին այցելելու Քոլանի փարձունքներ և տեսնելու, թե ինչու այն կարևոր է Թել Ավիվի համար, որ բոլոր երկրները ճանաչան բռնակրված տարածքի նկատմամբ ինքնիշխանությունը։ Բոլթոնը ժամաները Իսրայել քննարկելու Սուրիայեն Ամերիկա Միացյալ Նահանգներու զորքերու թույլտվման հարցը և աջակցություն ցուցաբերելու Իսրայելին։ 2018 թվականի մագի գլխավոր համակումարի փանացևը գոչերեր էր Իսրայելին անմիջապես դուրս բերել իր ուժերը Քոլանի փարձունքներեն։ Ասկայն անվտանգության հարցերով Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի խորհրդական Ջոն Բոլթոնն իր թուրք գործընկերոջ հայտներ է, որ Ուաշինգտոնը հանդես կուկասուրյո մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու թաշնագից քյուրդերուն հանդեպ թրկական ուժերու որևէ թաժան վերաբերմունքին թեմ, գահայտնե Reuters-ը։ Ավելի վաղ Էրդողանը հայտարարել էր, թե Թուրքիան գմերժե Սուրիո Հյուսուսին ապրող քյուրդերուն վրա չարձակելու երաշխիքներ դրամատրելու Ամերիկա Միացյալ Նահանգներու պահանջները։ Ան Թրամփի խորհրդականի հայտարարությունները անվանել էր մեծ սխալ և խոստացել էր, որ Անկարան շատ շուտով գործի կանցնի, որպեսզի ոչնչացնի Սուրիո մեջի ահապեկչական խմբավորումները։ Ցմերային զբոսաշրջության ամենակարևոր ուղություններուն շարքը գլխավորել է Վանի Ախտամար գղզին իր հայկական Սուրբ Խաչի եղեցիով։ Mynet.com գայքին գազմած վարգանիշային ցուցակին զբոսաշրջիկներուն ամենաշատ խորհուրդ կդրվի անպայման այցելել Ախտամար։ Գղզին մեջ զբոսնելով այցելուները գրնան զարմանալ դեղեկեղեցկությամբ ու պատմական մասունքներով։ Ախտամարի Սուրբ Խաչ եկեղեցին միջնաթարյան հայկական ճարտարապետության լավագույն օրինակներն են, գքրեն mynet.com գայքով հրապարակված նյութի հեղինակները, շեշտելով, որ ցմերը ցույնի ծածկին տակ արդարոց կեղեցի Գենաև Վանի արդոսները։ Նույն վարգանիշային ցուցակին երկրորդ տեղը զբաղեցուցած է պատմական համշենը, ավելի հստակ՝ Ռիզե նահանգի Չամլեհեմշի շրջանի գտնվող Այդեր Հովիդը։ Ցուցակի մեջ հայտնվել է նաև Գարսը Բայազեդը։ Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի հավաքականը այսօր կունենա իր երկրորդ ընկերական հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի ընտրանին իր ուժերը կչափի ֆրանսական Թուլոն ակումբին հետ։ Հարկելի հայրենագիցներ, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզի համար։ Միասին աջակցենք մեր հավաքականին այսօրվա խաղի ընթացքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Քոհար Հովանիսյանի Հելիքնո գադարումը։Հավաքական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վարչական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։